մարդ մահանում է եւ այն աշխարհում, անդենական աշխարհում Աստված հանդիպում է մարդուն եւ ասում է, որ նայ, սա ուխտի ճանապարհ է, ավազով այսպես, ծովիապով։ Ասում է, այս ճանապարհը դու անցել ես։ Ասում է, նայ, այստեղ երկու զույգ ոտնահետքեր կան։ Եվ մի որոշ ճանապարհ անցնելուց հետո մարդ տեսնում է, որ երկրորդ զույգը վերացավ ոտնահետքի, մեկ զույգ է, ասում է, «Բա ուր է երկրորդ զույգը»։ Ասում է, «Դե սրանք քոնն են իմ ավազի վրա»։ Ասում է, «Ուրեմն դու ինձ լքել ես»։ Չի, ասում է, «Այստեղ ես քեզ գրկած եմ տարել»։ Գնացի ոդի տակ չոկա, ահոտեսի թե հինգ աղջիկ ունեմ, գոնյա մի հատմ տղա դուր, խայդարակ չյան է, դարձա գնացի լիկ եկա։ Շատը տղային ունենեմ ու անուն է դրմեն Հովանես։ Դեր հայրան միջապես ձերկը դրեց իմ գլխին առանց որևէ խոսքի ու առանց որևէ բան ասելու, ասեց, գնացեք 7 անգամ պտտվեք մատուրի շուրջը ու եկեք ինձ մոտ։ Պտտվեցին, մտանք մատուր, ինքը նորից ձերկը դրեց իմ գլխին ու ասեց, որ հոգ մի անի զավակս, դու զավակ կունենաս և Սուրբ Հովանեսի նշանը անպայման կլինի քո զավակի վրա։ Ու ես ունեցա իմ աշուտիկին։ Դեպի Սուրբ Հովանես մատուռը շատ դժվար ճանապարհ է։ Սուրբ Հովանեսը Ալիշանի մոտ գոնե նշվում է իբրև մեր նշանավոր այս տարածաշրջանի 7 սրբատեղիներից մեկը։ Մեր մնացյալ բոլոր սրբատեղիների մասին մենք ունենք պատմական հստակ վկայություններ, արձանագրություններ պահպանված, հիշատակություններ մեր պատմիչների մոտ, իսկ Ղալթախչի պարագային, այս Սուրբ Հովանես մատուռի ատրամ պարագային մենք չունենք պատմական ոչ մի վկայություն և ունենք միայն ժողովրդական ավանդույթ, սերնդեսերունդ պատմվող, համաձայն որի սրբատեղին կառուցվել է Սուրբ Հովանեսի մասունքի վրա։ Մասունք կա այնտեղ Սուրբ Հովանես Մկրտչից։ Այո, ստավանդույթի Գանձասար տարվող մասունքից մի հատված տրվել է երկու իշխանների, որոնք բերել ու ամփոփել են այստեղ։ Մենք չունենալով ոչ մի պատմական վկայություն, ոչ մի փաստ, նույնիսկ այդ ժամանակաշրջանի կառույց կամ գոնե մեկ խաչքար, միակ վկայությունը իրական այդ հենց իր զորությամբ գործված այդ բազում հրաշքներն են, որոնց մասին խոսում են մարդիկ։ Այսինքն մենք հիմա խոսում ենք մի վայրի մասին, որտեղ մարդկանց ստանում է հավատքը։ Այո, հավատքն Աստված եւ հայ առաքելական եկեղեցու ու մեր պատմության բազմաթիվ յուրօրինակ հրաշագործություններ տեղ են ունեցել հենց նաև այս վայրում։ Արդյոք կան հստակ կանոններ, որը պետք է ուխտագնացողը իմանա։ Եկեղեցին միշտ կարգավորել է ուխտագնացությունները։ Ուխտագնացության համար ստեղծվել են հենց ժողովրդի բարեպաշտության վրա հենվելով ստեղծվել են հատուկ վանքեր կամ մատուռներ կամ վայրեր մշո Սուրբ Առաքելոց, այսօր կա Ղալթախչի Սուրբ Հովանես, Ծաղկևանք, Ղարաբաղում Դադիվանք, մյուս տեղեր, ի վերջո Մայրաթուր Սուրբ Էջմիածին, որը ավելի շատ ոչ թե ուխտագնացության, այլ հայ եկեղեցվոր կենտրոնի, հոգևոր կենտրոնին հաղորդակցվելու հիմնարար մի գործոն է։ Շատ հաճախ, երբ ուխտավորները գնում էին Երուսաղեմ, խառնվում էին այլ եկեղեցիների ուխտավորների հետ և չէին տարբերակում, որն է հայ եկեղեցու աղոթքը, որը այլ եկեղեցիներին, և 13-րդ դարում վարդապետներից մեկը ստեղծել է հատուկ աղոթագիրք։ Սա հուշում է, որ եկեղեցին արդեն զգացել է կարիքը կարգավորելու
ուխտավորի աղոթական կյանքը։ Սա առաջինն է։ Ուխտավորը պետք է հստակ գիտակցի, որ ուխտագնացությունը կերուխումի համար չէ։ Մենք ունենք ուխտագնացության երկեր, Կանաչյանի մշակմամբ նանորը ուխտի գալիս են նաև հիվանդ մարդիկ, առողջական խնդիրներ ունեցող մարդիկ, որոնք բժշկության ակնկալիքով են գալիս եւ իրենց համար իհարկե մեքենայով բարձանալը միակ հնարավոր տարբերակն է, բայց նաև ունենք վկայություններ, որ հենց այդպես բարձրացածները իրենք իրենց ոտքով իջել են Սուրբ Հովհաննեսի հրաշագործ սովորությամբ եւ իրենց հավատքի դիմաց իհարկե տրվել այդ բժշկությունը։ Ուխտագնացությունը ենթադրում է, որ մարդ նաև պետք է իր ներսում որոշակի փոփոխության ենթարկվի։ Եվ այս փոփոխությունն է էական։ Ես գնացել եմ Թող Աստված ինձների, ես չեմ հասկացել այդ ուխտը ինչի համար է։ Թող Աստված ինձների, որտեղ ես երիտասարդ էի դեռ։ Այն ժամանակ այդքան հավատք չկար, այն ժամանակ տատիկներն էին հավատացյալները, երիտասարդները հավատացյալ չէին, բայց իմ մեջ գերբնական ուժ եղավ այդ օրից։ Ես այդ օրից, այդ օրվանից սկսեցի հավատալ եւ շատ զորավորը։ Սուրբ Հովհաննես Մատուռը ժողովրդական սիրված վայրերից է եւ հետաքրքիր է, որ ամեն անգամ մարդիկ իհարկե խնդրանքով են գալիս եւ յուրօրինակ կերպով նաեւ շնորհակալություն են հայտնում։ Դե մենք մի տեսակ միշտ միակողմանի ենք դիտարկում հավատը ու դա աղոթքն էլ հաճախ տեսնում ենք որպես խնդրանք առ Աստված։ Եվ մոռանում ենք, որ այդ խնդրանքից հետո պիտի լինի նաև շնորհակալություն։ Շնորհակալություն գոհաբանությամբ, փառաբանությամբ, բարեգործությամբ, իսկապես միջավայրը փոխելով դեպի լավը։ Այստեղ էլ կա յուրօրինակ ձև շնորհակալության։ Մարդիկ բացի բարեգործությունից եւ իրենց միջավայրում արված տարբեր գործերից, իրենք նաև վերում են իրեղեն շնորհակալություն, խոսքը խաչքարերի մասին է։ Այո։ Եվ նաև այս դեպքում ոչ միայն գործում ենք շնորհակալության հետ, այլ նաև յուրաքանչյուր կանգնեցված խաչքար վկայությունն է հենց կատարված հրաշքների մասին։ Այսինքն յուրաքանչյուր անձ այդ կերպով վկայում է, որ իր կյանքում այդ հրաշքը տեղի է ունեցել։ Սա ևս շատ կարևոր մի բան է, հատկապես 21-րդ դարի համար, որտեղ մեր օրերում իսկապես քրիստոնեությունը վկայված լինելու խնդիր ունի։ Մի տեսակ ավանդույթի ուժը ավելի գերակշիռ է դառնում երբեմն, քան մարդու վերապրումը մի բանի, որ տեղի ունեցել եւ դրա մասին վկայությունը։ Ամուսինը ինչ փողեր տապեց, ինքան բուժվան հնար չեղավ։ Եկա Սուրբ Հովհաննես ու երեխեն ունեցան։ Անունը տրեցին Հովհաննես։ Սուրբ Հովհաննեսի ուխտագնացությունները միշտ են եղել եւ նաեւ գիտենք, որ կոմունիստական շրջանում պաշտոնյաները ամեն կերպ փորձել են խոչընդոտել, որտեւ 3 անգամ պայթեցրել են, չէ՞։ Այո, 3 անգամ գիտենք, որ պայթեցրել են։ Ձեր Սուրբը պապաս աշարը, իմ պապաս վարպետ ա եղել։ Պապաս գիշերը գնացել ա շարելա, հենց լուսացելա, իջելա ներքև։ Ու իրա ճակուճը թաղել այդ գերեզմանի տակը։ Եկել ա տուն, երազ ա եկել, որ դու ճակուճը սխալ տեղ ես թաղել։ Պապաս այդ մա քանդմա, տենմա, որ այդ ճակուճը իրա տեղի չարժվի, եկել ա ուրիշ տեղ։ Սովետի օրով անցավ տարիներ արգելեցին։ Շուտով անես ելնելը։ Պայթակնելուց հետո եմ եղել։ Օ, ինչքան մարդ կա։ Հավատքի ուժը։ Գիտես, դա էլ ա ուխտի մշակույթի մանբաժան մաս, գրեթե բոլոր ժողովուրդների մոտ, ամենտեղ, միայն մեզ չի, որ հատուկ ա, ամբողջ աշխարհով։ Մեր Սուրբ Հովհաննեսը մեզ միշտ պահել ա։ Երեխեքն ասում ա բան են ծախան, վիրևը մարդիկ բան են ծախան, ընտանիքները ապրում են։ Բայց այս քարերը մնացել են հին շինությունից, ըստ քեզ։ Չէ, սրանք կարծեմ բնական ժայռն ա, բայց վերևում ունենք հետքեր, հին շատ շրջանի, կարծում եմ հնարավոր է, որ ճգնարաններ են եղել, որտեղ այսքան նշանավոր սրբատեղին անշուշտ ունեցել է նաև
իր շուրջը բնակվող վանականներ։ Եվ դրա հետքերը վերևում կան, որոշակի, ինձալ շատ սիրուն խաչքարը։ Սա չէ, հա, ու ինձ թվում է հին։ Հին չի ավելի, ուղղակի ճաշակով արված, արվեստով արված։ Չէ, եկեղեցի նման չկան այդ։ Շինածեր էլի, քաջակալերով շինածեր։ Խաչքո եղեցի մեզ ապավեն։ Էս էն էր, որի մասին մենք խոսում էինք նոր, որ մարդիկ շնորհակալությունը փորձում են հայտնել ոչ միայն բարի գործանելով, այլև նյութերեն։ Խաչքարերը տեղադրելով, որպես վկայություն հրաշագործությունը։ Եվ հետաքրքիր է, որ հենց հիմա ներկա ենք նոր խաչքարի տեղադրման։ Բարև ձեզ։ Խաչքար եք տեղադրում։ Այո, այո։ Ձեր ուխտը ի կատար։ Ուխտը ի կատար։ Արդեն եղել է ուխտը, թե։ Արային դեմքեր եկա, շատ ուրախ եմ։ Ժողովրդական դեմք։ Մեր ֆեկտուրա ձեզ շատ իմիջալս։ Գորը։ Գորը դա, օրեղ ծայրես։ Ուզում հասկանալ, գորի համար եք դրել ուխտի եկել ու ծնվել է։ Որի կարողջնի լավ։ Քան տարեկան է գորը։ 9-ը։ Գորի առողջության համար է։ Հասկացա։ Աստված առողջություն տա եւ ձեր ուխտնի կատարածի։ Շատ մերսի, շատ շնորհակալ եմ։ Է հավատը ու հավատի ուժը ծեւի խնդիր չունեն։ Մարդու սրտի ցանկությունն է էական։ Բայ ինչ ես գտել։ Աղբ։ Հավաքելով գնանք։ Հավաքելով գնում ենք։ Էս պատկերն էլ է, էլի, մեր մասին շատ խոսում։ Այդ Ծուրվանացի ամբողջ տարածքը, տեղ ճյուղից 7-8 հոգի աշխատողներ կային։ Մոմեն վաճառում, բան, իրանց եկամուտ է, էլի, գոյանում։ Կանչել եմ բերե ճյուղսովետ, ասել եմ, վաղը գնում եք, այդ տարածքը մաքրում եք լրիվ, ու ստուգելու եմ։ Եթե մաքրեցի, եկա, նկատեցի, որ դեֆեկտ կա, ուրեմն դուք այդ ուխտը չեք բարձրանա, այսինքն չեք օգտվի։ Բոլորը լսեցին մի մարդունման, ելանալ տեսնել, դեղ ինչ են վառել, ինչ կտոր ու ճոտ ու կտոր, ես շատ իրեմ։ Մենք ստեղ տեսնում ենք, որ հետքեր կան կացարանների, և այստեղ իհարկե մենք ունենք այս խաչքարերի տեղադրման պրոցեսի այդ վտանգ, որ կարող է նաև այստեղ ինչ-որ բան տեղադրվի և հետագայում չգտնենք ուղղակի այս հետքերը վերանան։ Եվ եթե այն կողմի վրա նայենք, ապա հստակ պատնել կտեսնենք։ Հա, հենա։ Այսինքն այն, որ տարածքը նաև լուրջ ուսումնասիրության կարիք ունի, այստեղից լավ երևում է պատը հստակ։ Հենա մատուրը։ Եվ մատուրը այն տեսքով, ինչ տեսքով, որ այսօր կա, վերջի շրջանում նորոգվել է տանիքը, որտեվ քամին տանիքը փոկել տարել է։ Փոկել տարել է, եւ էլի գյուղացիների ջանքերով անշուշտ, եւ նաեւ պետք է ասել, որ շրջակա գյուղերից էլ այս կողմերից ճանապարհներ կա, որ էլի կածաններ են ուղակի, որով ուխտավորները բարձրանում են։ Մարդիկ այս ճանապարհներով շինանյութ են բերել, որ ծերանորոք են կոմունիստների պայթեցրածը։ Հետո ինչքան ուժեղ է եղել տարածքի ուժը, տեղանքի ձգողականությունը, որ փորձել են վերացնել։ Նաև մարդկանց կապը իրենց սրբության հետ ամենակարևորը։ Գեղեցկություն։ Եվ իսկապես հավատքի ուժը այ հենց սա է։ Այ հենց սա։ Երբ չկա ոչ մի պատմական վկայություն եւ միակ վկայությունը այս մարդկանց հավատքն է, այդ սրբությունից եկող այդ ճառագող զորությունը, որ մարդիկ մշտապես զգացել են, եւ այս խաչքարերի այս քանակը, որոնք վկայություններ են։ Բարի տղա, բարի մայրիկ ջան։ Մենք կարծես եք ձեզ հետ նկարվել, չէ՞։ Համեցեք։ Դուք ուխտի եք եկել։ Հա։ Մոտակա վայրերից եք։ Հա, Պարնից։ Պարնից եք։ Միշտ եք գալիս, թե այս անգամ եք եկել։ Միշտ միշտ եք համարյա։ Այսօ։ Շատ եմ սիրում ես ձեզ։ Բարև ձեզ, ուխտի եք եկել։ Իսկ ինչ փոքրիկ տղա է դրանցի։ Իսկ ինքը ծնվել է այստեղ գալով, թե ուղղակի դերել եք հասածը։ Ուա ինչ քաղցրնա։ Դելա փոքր քնի չխանգարենք, Աստվածերով նկատարածի։ Գնանք ներս։ Եթե կարողանանք։ Մերսի, մերսի։ Ես էլ ասեմ դրսի համար են երևի նկարում։ Մենք նկարում ենք, որ հասկանանք ինչն է մարդկանց վերում այստեղ։ Արդեն, նազելի։ Հաճելի է։ Ուրեմն երկու բանկա։
Հերուստայքրներ տենքոմ, երկու հատ սենց չգիտեմ ոնց ասեմ, որ սիմբոլներ են, Նազեն Յովանեսյան, Արմինե Ջարդյան։ Մերսի Արմինե Ջարդյան։ Ես օրինակ զարմացած եմ տեսնելով այսքան մարդու եւ լավ է հոգեվորում։ Անկեղծ ասած ես էլ հատկապես որ շատ դժվար է ճանապարհը, մտածում էի հետաքրքիր այսքան մարդը միշտ են գալիս, այսքան շատ թե ինչ որ հատուկ է։ Ավելի քիչ են։ Օրերեն լինում շատ ավելի շատ։ Ես անոթքով եք բարձրացել։ Մենք ճիշտ ասած չենք կարող ոթքով բարձրանալ հարգելի պատճառներով, մեքենայով ենք բարձրացել։ Բայց ընդհանրապես ես շատ եմ ուզում ամրանը տակ եղանակին ոթքով փորձեմ բարձրանալ։ Ամրանը ոչ էլ նաև շոկ լինի, բայց ասում է այդքան շոկ չի լինի, հասկանա։ Ասում է այդքան շոկ չի լինի։ Ինչ սիրուն է, բայց պատկերը։ Շատ յուր օրինակ բան է։ Ձեզ քաղաքակիրթ աշխարհը ամեն ինչ անում է, որ մարդուն հավատից կտրի։ Եթե թող իրանք իրանք անեն, մենք մերը կանենք, ո՞վ կարա մեզ արգելի ստեկալում։ Հավատքի ուժով։ Ձեր անունը կասեք։ Հաճելի է շատ, Գևոր ջան։ Ուտի եկեք ես։ Գևորը Արմինեի ամուսինն է։ Մենք միասին եկել ենք։ Արմինեի մայրը։ Մանիկուրի շատ հաճելի է։ Նախընտրել ենք առաջ անգամ, չգիտեմ, որ դե տեսնելու անից նախընտրել ենք ստեղ միասին։ Բերեք էստեղ։ Ճիշտն ասած եղբայր էլ ունենք, ցանկություն կար մեր հետ, պրոստո մի քիչ խանգարող տասվետ։ Ես հավատնա որ Գերմանիայից սպասված հյուրը ուստեղ ուզում ենք։ Գևոր Կիսկիբար ուխտի եք գնում ընդհանրապես, հենց որոշում եք ներսում ինչ եք ուզում, խնդիրքով եք գնում, թե ուղղակի գալիս եք ասելու շնորհակալություն։ Ճանաչ տեղի։ Երևի հավատը երկուսը միասին, որովհետև շնորհակալություն նախ սկզբից կասեմ, ամեն լավ բանի համար ինչ որ ունենք, նա։ Դե մենք ընդհանրապես մոռանում ենք, չէ՞, խնդիրքը անում ենք։ Եկեք քիչեք, չխանգարեմ բարեկեզ։ Մենք խնդրանք ասում ենք, հետո մոռանում ենք ասել շնորհակալություն։ Ին կառույցից այստեղ մնացել եմ այդ սեղանի նման, որ դրված է քարը, կարմիր է ներկվել հետագայում, բայց ըստ որոշակայությունների, որ դա է եղել հենց ասունքի վրա դրված, ուրեմն քարը, եւ նաեւ կոմունիստները հենց այդ քարի վրա են դրել պայթուցիկը, եւ պայթուցնելու ժամանակ տանիքը, որ քանդվելա քարից, այնուամենայնիվ ոչ մի բեկոր, մի փոքրիկ ինչ-որ բեկոր, բայց քարը մնացել է ամբողջական, պահպանվել է, եւ հին կառույցից մնացած քարն է։ Այսպես ասել է ժողովրդական քրիստոնեություն։ Ստալինյան ռեպրեսիաների ժամանակ, երբ որ օֆիցիալ եկեղեցին արգելված էր, այդ ժողովրդական քրիստոնեությունն էր հանդիսանում այն պորտալարը, որը կապում էր ազգին Քրիստոսի հետ։ Եթե ժողովրդական քրիստոնեական դրսևորումները չեն հակասում քրիստոնեության հիմնական դոգմատներին, գլխավոր գաղափարներին, եւ այդ անպատճուճ կրոնական առումով ոչ շատ գրագետ մարդկանց հավատքի դրսևորումներն են, պետք չի այդ հավատքը ոչնչացնել։ Աշ, դու ծնվել ես 83 թվականին։ Այո։ Ծնողներդ եկել են ոչ այդ Սուրբ Հովանեսի ես մատուր, հա, ոնց հասկացա։ Հա։ Ես շատ սիրում պատմեցի։ 5 տարի չեն ունեցել ծնողներս։ Տղա չեն ունեցել, թե երեխա չեն ունեցել։ Հա, մեր հարևանի, ին հարևանի ուղղությամբ եկել են։ Որտեղ էի կապ։ Կոմիտաս։ Կոմիտաս։ Ինչ կարքի մարդիկ են, էլի կոմիտաս։ Եկել են այստեղ, խնդրել են Սուրբ Հովանեսին իմ համար, որ ես ծնվեմ ու դատարկվեմ։ Որ հենց դու ծնվես։ Հա։ Ես ծնվեցի Սուրբ Հովանեսի ու Աստծո կամքով, իսկ դրանից հետո պատմությունը ավելի է թեժանում։ Աշոտը հիվանդացավ, պարգեցինք հիվանդանոց։ Ու հիվանդանոցում ինձ չեն կարողանում փրկել։ Ես մահանում եմ։ Բոնս ասած մահանում ես։ Հան բժիշկները սավանակ դրում են ներսին եւ ասում են որ всё չկա։ Ես տեսա որ իմ աշուտիկին տարան։ Քանի օրական էր։ 26։ Այդքանը սպասված ու տարան աշուտիկը։
Ու ես ոչինչ չեմ զգացել, միայն զգացի, որ ես Սուրբ Հովհաննեսում այդ մատուռի մոտ կանգնած եմ Աշոտիկս բարուրով գիրկս ու մի հատ քամի պտտվեց, երեխան գրկիցս խլեց ու ուղիղ իջացրեց ներքև, նայում եմ անդունդա, գոռում եմ, լացում եմ, օգնություն չկա, երեխես չկա, արդեն ընկել անդունդ ու հենց այդ պահին ես իմ մեջքիս կողմից ջերմություն զգացի։ Այդ ջերմությունը նորից կրկնվեց, շուրջ եմ գալիս, մարդ չկա, բայց զգում եմ թիկունքիս մարդ կա կանգնած։ Ու մի ձայն, ես չեմ տեսել Սուրբ Հովհաննեսին, ձայնն եմ լսել միայն։ Ու մի ձայն ինձ ասեց, աղջիկս, մի հուսահատվի, ձեռքդ պարզվի, երեխայիդ վերցրու։ Ես Սուր ասեմ, չէ, ընկելա, չեմ կարող, ասեց, ես Սուր եմ, որ թողնեմ կորչի քո երեխան, չէ, որ իմ տվածնա, ձեռքդ պարզվի, վերցրու։ Ամաս ասում է, ախը շատ հեռու ա, չեմ կարա, ասում ա, դու ձեռքդ պարզի, կվերցնես։ Վայ։ Ամաս ձեռքը պարզում ա, ու ես նորից հայտնում եմ մամայիս գիրկը, ու մամաս զարթնում ա, ու այդ նույն ձայնը ասում ա, դե գնա երեխուդ վեկալ, երեխը չնչում ա։ Ես վազեցի վերանդա, երեք հատ փոքրիկ կային, որից մեկը իմ տղան էր, իմ Աշոտն էր։ Մեկի շորը շարժվում էր փոքր բերան ծածկած շորը։ Ես վազեցի երևի բնազդաբար, վազեցի ուղիղ իմ երեխու մոտ, տեսա փրփուրը ամբողջ բերանը, ես երեխուն վերցրել եմ, ուր թե գրկել եմ այլ թևից տակ դրած, վազել եմ դեպի բժիշկների սենյակ, ու ամբողջ պատալոգիայով ես գոռում եմ, որ փրկեք երեխուս, փրկեք երեխուս, ու ինձ ձեռքից երեխուն վերցրեցին, ես էլ ոչինչ չեմ հիշում, ես արդեն ինձ վատ եմ զգացել։ Առավոտյան ինձ տարել են, տեսել են, որ երեխան արդեն թթվածին մի տակ դրված, և դրանից 10 օր հետո մենք դուրս գրվեցինք։ Բժիշկները ապշում են, թե ինչ կատարվեց, ու տենց ես… Ողջ առողջ կարգին մարդ։ Ձեր ուղտի կատար, բարև ձեզ։ Ուղտի եք եկել։ Ուղտի եք եկել։ Ամեն։ Շնորհակալ ենք, ինչ որ հատուկ նպատակով եք եկել։ Այո, տղային նշանել, դրա համար գալիս եմ։ Վայ, թող երջանիկ լինի։ Ձեզ նպատակներ։ Ամեն, շնորհակալ ենք։ Երջանկությունը բոլորի օջախներում լինի։ Ամեն, տեսնում եք, որ գալիս են շնորհակալությամբ, այ դա ինձ այնքան է ուրախացնում, թե չէ մենք միշտ գնում ենք միայն խնդրանքով, դե հիմնականում, չեմ ասում բոլորս իհարկե։ Ու ես խոստացա, որ անպայման պիտի գնանք ուխտագնացության, կնունքը արեցինք Սուրբ Հովհաննեսում։ Ու երդվել էի, որ պիտի Աշոտին մեջքիս կապած ես ոտաբոբիկ բարձրանամ։ Նոյեմբերի 25-ին Աշոտս ծնվելա, 24-ի օրը սաստիկ ցուրտ բուք ու բորան։ Ու ես Աշոտիս կապել եմ մեջքիս, հանել եմ սապոգներս, լրիվ ոտաբոբիկ։ Այսպես փշերից բռնվելով, ես փշերից բռնվել եմ, բայց փուշը ինձ չի ծակել։ Ոտքերս փշերի վրայով, ես ոչ մի ցավ չեմ զգացել։ Գնացինք, մեր ուխտն արեցինք, չոքած, միջև խորան գնացել եմ, չեմ բարձրացել։ Երեխան շալակից կապած, ես այդպես չոքած գնացել եմ։ Ես առավոտը ելա հետում եմ կովը կտելու, սկզբից Սուրբ Հովհաննեսին խնդրում եմ, իմ երեխեքիս առողջություն, հաջողություն, կարևորը առողջությունը, թող հաջողությունն է կող կեղնի։ Ամեն։ Յանի, կնիկ եմ աղոթվելը, մելնեմ եմ աղոթվելով իշնիմի։ Մենք քրիստոնյա մարդ ենք, ծնված ենք, պապական ենք եղել Հայաստանն առաջի հերթին ընդունել քրիստոնյությունը, այդ ինչի մենք ուրանանք։ Մենք հավատավոր մարդում վանում քաղաքակիրթ աշխարից հեռու։ Ինչու ենք մենք գտնում, որ նա հետամնաց է, որ նա խավարամիտ է, երբ ամբողջ պատմական փաստերը վերցնելով մենք տեսնենք, որ հայ առաքելական եկեղեցին եղել է այն նավը, որը լուսավորել է։ Քրիստոնյան կա դինամիկ, կրթված, ժամանակակից, կյանքով լի եւ ոչ միջնադարյան դամբարանում ամփոփված մեկը։ Այսինքն հավատքը դեռ չի նշանակում, որ պետք է լինել 80 անստատի
որը ստացել է 3-ամյա կրթություն։ Բացարձակ մեկը մյուսին չի հակասում։ Ինչպես նշեցի, քրիստոնյան կարող է լինել և երիտասարդ, և խելացի, և ժամանակակից, և կյանք սուրախ։ Հրաշքը հավատքի ուժով է լինում, թե անկախ ամեն ինչից գոյություն ունի։ Մարդ երբեմն արտահայտում է, որ ինքը չի կամենում, չի ուզում, պարզապես, չի հավատում, չգիտեմ, բայց ներսում կա ինչ-որ մի փայլփլող բան։ Հա, արկայծով։ Եվ հրաշքը կամ հրաշագործ ուժը կարող է հենց այդ փայլփլող կետի կամ ինչպես Նարեկացին ինքն է ասում, ջրհորի խորքում փայլող լույսի ցոլկի վրա հենվել և փոխել մարդուն։ Եվ կա մյուս կողմը, մարդ ամբողջովին հավատում է, համոզված է, ունի այդ համոզումը, և իր կյանքում այդ հրաշքը կարող է տեղի ունենալ։ Ուրեմն հրաշքը կամ հրաշագործությունը Աստծո կամքի արտահայտությունն է, կամ ուղղակի միջամտությունը, կամ անուղղակի միջամտությունը, կարևոր չէ։ Քրիստոնեությունն ինքնին հրաշք է, որովհետև քրիստոնեության հիմքը Քրիստոսի հարությունն է, մեծագույն հրաշքը։ Եվ եթե մարդ ասում է, որ ես քրիստոնե եմ, ինքը արդեն իսկ հրաշքի մեջ է ապրում, որև ամեն կիրակի հաղորդակցվում է այդ հարության խորհրդին, և ամեն օր առավոտը սկսում և երեկոն ավարտում է նույն այդ հարության խորհրդով, ուրեմն հրաշքի մեջ է ապրում արդեն։ Քրիստոնեությունից ավելի լուրջ դեմոկրատ և ավելի լուրջ անձի անհատի իրավունքները պաշտպանող աշխարհայացք չկա, հավատք չկա։ Երբեմն մենք փորձում ենք տեսնել հրաշքներ, որ լսել ենք կամ որ հոլիվուդյան կինոներում են ցույց տալիս, բայց գիտեք, հրաշքը նաև այն է, որ օրինակ հոգեորականը գիտի, որ ծնվելու է իր մոտ աուտիկ երեխա, բայց չի հեռացնում այդ աուտիկ երեխային, որովհետև ըստ քրիստոնեության դա մարդասպանություն է։ Իսկ դա շատ մեծ խիզախություն է այդպիսի երեխա ունենալը, և ոչ միայն հոգեորական, այլ նաև աշխարհի քրիստոնյան։ Պետք չի փնտրել հրաշքներ այն ընկալումներով, որ ունի հասարակության մեծ մասը։ Մտածածին։ Այո, հրաշքները, իրական հրաշքները իրենց մասին բարձր չեն խոսում։ Իրական հրաշքները ունեն արժեքներ, արժանիքներ, զսպվածություն, և ահա դա է իրական հրաշքը։ Հրաշքները շարունակվում են, հրաշքները հիմա էլ ունենք, մենք, եթե չեմ սխալվում, արդեն 5 քասկեղի վկայություն ունենք, որ ամբողջապես բուժվել են։ Կան նաև հայտնի մարդիկ, որ ամները տալու իրավունք չունեմ, և տասնյակից ավել ամուր կանայք ունենք, որ հղիացել են այստեղ սուրբի բարեխոսությունը խնդրելով։ Ես իմ հրաշքներն եմ, դու գիտես իմ Մոնթեին, որ Դարուն համախտանիշով ծնվեց, Մոնթեն տեսել ես հիմա կատարյալ վիճակում, և բրիշներն են զարմացած, և վերջնական թվիշն ասում է, ինչ եք անում, ես ասում եմ, զորավոր եկեղեցում Անանյայի մատուռը կա, որտեղ աղոթք եմ անում, և բարեխոսություն եմ խնդրում, և ասում եմ, բրիշ, ինչ պիտի անենք, ասում եմ, շարունակեք, ինչ անում եք։ Այսինքն Մոնթեի պատարակներին մասնակցելը ու զորավորում, այս զորավոր իրականության մեջ լինելը Մոնթեի ներմում է առողջական բարելավիճակը Անանյայի Սուրբ Անանյայի բարեխոսությունն է։ Ամեն։ Եվ Մոնթեն մեր հավատքի չափանիշն է, իրենով մենք ավելի մնում ենք մեր հավատքի մեջ ավելի կայուն։ Այդ զորությունը, Տեր Գրիգոր, երբ Մոնթեն լույս աշխարհ պետք է գար, դուք արդեն գիտեիք, որ նա ունենալու է, դա ունի համախտանիշ։ Այդ հղիության երրորդ ամսից մենք գիտեինք դա։ Բայց դուք որոշում կայացրեցիք։ Բժիշկ էր մանկավարժ գինեկոլոգ, և ինքը գիտեր։ Ուրիշ գայացնելու որոշում չկար, որտեղ ես չէի կարող որդեսման լինել։ Չէր, որ ես հոգեորական եմ, ես քրիստոնյա եմ, ասա թարատք ունեմ, ես իմ երեխային չէի կարող սպանել։ Ճիշտ է, մենք գիտեինք, բայց երբ որ ծնվեց, ունեցանք այդ փորձությունները, ունեցանք ստրեսային պահերը, ունեցա նաև ինչուն, որ բոլորի մոտ ենք, թե ինչու, բայց ես հավատքի ուժով ես գտա ինչու ի պատասխանը։ Որտեղ Աստված ինձ սիրում է։ Ես երբ որ մեկին մի բան եմ խնդրում, խնդրում եմ նրան, ով չի մերժ ինձ, չէ՞, ում ես սիրում եմ և ով ինձ սիրում է։ Եվ Աստված իր գառնուկին տվեց ինձ, վստահեց ինձ, որտեղ ինձ սիրում էր, ուրիշ մեկին չէր կարող վստահել, և իրենով
հայրավոր արև երեխաներ տվեց ինձ։ Այս դրան էի ուզում դերել Մոնթեյով ասողորթությամբ դուք փրկեցիք ու փրկում եք հարյուրավոր երեխաների հույս եք տալիս։ Նախ Մոնթեյից ծնունդով փոխվեց իմ կյանքը ավելի հոգևոր առումով։ Նա ինձ ավելի վստահություն տվեց իմ հավատքի մեջ, իսկ սա կարևոր է, որովհետև հավատքի հետ հոմանիշը վստահություն բառը։ Այսինքն վախերը տեղ-տեղ չունեն։ Ես չեմ վախենում։ Պիտի վստահես ինձ։ Հավատը միայն քիչ է, պիտի կարողանաս վստահել ասում։ Մեր մոտ ի՞նչն է խնդիրը։ Մենք ասում ենք, որ հավատում ենք։ Դու կասկածում կողքից։ Հավատը միայն քիչ է, հավատքով չէ, պիտի կարողանաս վստահել։ Պարզ վստահություն ունենաս, պարզ հավատք ունենաս։ Կրթություն աստվածաբանական այդ գիտելիքները այդքան կարևոր չեն քո ապրվածի մեջ եւ քո վստահության մեջ։ Մարդը կարող է շատ լավ աստվածաշունչ ունենա, իմանա, գիտելիքներ ունենա աստվածաբանական, բայց վստահությունը չունենա ասում։ Հայք, որն է պրակտիկ հավատավոր աստվածը։ Դուք գնում եք ամեն կիրակի պատարակի։ Փորձում եմ ամենայն դեպս։ Ըստ իս դա պատարակներին մասնակցող մարդն է, գոնե 40 օրը 1 հաղորդություն ստացողը, որովհետև հաղորդությունը դա Քրիստոսի մարմինն ու արյունն է, չէ՞։ Եվ մաս կազմելու համար Քրիստոսի երկրի վրա գտնվող մարմնին, եկեղեցուն, մենք պետք է եկեղեցուց ստանանք այդ կենաց հացը։ Բնականաբար, երբ որ հացն ու գինին դառնում են մարմին ու արյուն, դա հրաշքների հրաշքն է։